Եթե իմ գործը դա հանրային արձագանք ստացավ, շատ ու շատ մարդիկ ինձ հետ կապվում են, որոնք հասարակ մարդիկ են, հասարակ քաղաքացիներ են, որոնք ունեն այդ պաշտպանությունը եւ հանրային ճանաչելիությունը, որ իրենք ձայնը սակել հասանել են, նրանք էլ են ենթարկվում հետապնդումների եւ հալածանքի։ Մարդկանց զանգում են, մարդկանց նեղում են, վախացնում են, ագրեսիա են դրսևորում եւ վախենում են, որ քրեական գործ կհարուցեն եւ մեծ տուգանքների առաջ դրան եւ դրանով փորձում են մարդկանց լրացնել։ Հիմա դա դառնում է եվրոպական ազյաների ներկայացուցիչների, որոնք այստեղ եկել են մեծ ժողովրդավարություն սովորեցնել։ Ես ուզում եմ հարցնել, պարոնակ, ձեր դուք գալիս եք, ի՞նչ եք ստեղ անում։ Այսինքն այն ինչին դուք մեզ տարել եք 20 տարի մեզ սովորացնում եք, ո՞նց է պետք ապրել, որ լինել եվրոպական արժեքների կրիչ։ Դուք այս եվրոպական արժեքներից գոհ եք։ Ճիշտ է սենց է, թե դուք մեզ դիտարկում եք որպես, ես չգիտեմ, Ամերիկայի հնդկացի, որին դեմոկրատիայի տակ այդ ապակե հուլունքների դիմաց ինչ-որ ձեր շահերն եք պաշտպանում։ Մեզ տեղեկացրեք, մենք իմանանք, մենք շարունակում ենք ձեզ հետ համագործակցել, մենք շարունակում ենք ձեր արժեքներով առաջնորդվել, թե փորձենք գտնել մեկ ուրիշ ցուցանիշ, որով կարող ենք առաջնորդել, որովհետև այն, ինչ այսօր տեղի ունենում Հայաստանում, դա անընդունելի է բոլոր տեսակներից, եւ եվրոպական, եւ մարդկային, եւ բարոյական, եւ մնացած բոլոր առումներով։ Եվ ես շատ կուզենայի, որ ինչ-որ մի տեսքով մեզ հասանելի դարձնեն արձագանքը, բայց ոչ թե այն արձագանքը, որը մեզ տվեց Պիկինը, որը Եվրոպայի ներկայացուցիչն է Հայաստանում, որ ամեն ինչ օքեյ է, այստեղ չկա քաղ բանտարկյալներ եւ խոսքի ազատությունը վտանգված չէ։ Ես ուզում եմ, որ ինչ-որ մեկը այդ կնոջը բացատրի առաջերին իր գործառույթները, իրականում ինչու պետք է կայանան նրա գործառույթները Հայաստանում, եւ այդ կինը բացատրի ինձ, եթե Հայաստանում ամեն ինչ օքեյ է խոսքի ազատության հետ, ինչի եմ ես իրական հետապնդության մատնվել իմ երկրի վարչապետի ապուշ դիրքը ցնելու համար։ Շնորհակալություն։